Բարև ձեզ, դուք հայելու առաջ եք Անժելա Թովմասյանի հետ։ Այսօր իմ հյուրն է Հրաչ Բերբերյանը, Հայաստանի Ագրարագյուղացիական Միավորման նախագահ։ Բարև ձեզ, պարոն Բերբերյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը։ Տարին արդեն ավարտվում է եւ, այսպես ասեմ, ամփոփման իմի բերելու այդ ժամանակաշրջանն է, ժամանակահատվածն է, իսկ դուք միշտ ձեր ձեռքը պահում եք զարգերակի վրա, հատկապես գյուղատնտեսական, գյուղացիական այս բոլոր խաղ։ Հատկապես թանկացումներ։ Հատկապես թանկացումներ, ես այդ ճիշտ ասած պահում եմ վերջում։ Ի հավելումն մնացած ամեն ինչի էլի, այսպես։ Իբրև Ամանորյան նվեր, այսպես ասեմ, չակերտավոր, բայց դուք ասեցիք երևի ամենամտահոգիչ հարցն է, ու այդ ուզում եմ մի քիչ հետ գնալ, պարոն Բերբերյան, այս տարի ծանր տարի էր մի շարք առումներով, հատկապես դուք բազմիցս դրա մասին խոսել եք, ասելով երաշտի հետ կապված եւ կա շատ ծրտարում, սարսափելի ձմեռեր, հետո երաշտ, հետո դուք հայտարարեցիք, հայտարարում եք բազմիցս, որ մենք ունենք լուրջ 4 նախարարություն գերատեսչություն, որ պետք է դրանով զբաղվեին, բայց մենք, ինչպես ասում են, հետևանքներին անդրադարձանք եւ մի ուրիշ ուշագրավ բանի մասին խոսեցիք, որ եթե ճիշտ աշխատեին այս կառույցները, չէր բացառվում, որ մենք կարողանայինք դրսից աջակցություն, օգնություն ստանալ։ Այսինքն այս իմաստով էլ, հա, աշխատանք չարվեց, ես խնդրում եմ սկսենք այդտեղից, ինչ կատարվեց, ինչ վիճակում ենք, ինչ փուլում ենք։ Գիտեք, օգնությունները նրանք այն հասկացողությունն է, որ ընդհանրապես պարենի հետ կապված, գյուղատնտեսության հետ կապված դա միջազգային պրակտիկայում այդ փոխօգնության գաղափարը կա։ Այ մի երկրում երաշտա լինում, մի երկրում ուրեմն ջերհեղեններ են լինում, եւ այս գյուղատնտեսության հարցը միշտ մի երկիր, տարբեր երկրներ միավորում եւ նեցուկներում մի երկրի, որը դա միշտ եղել է, մենք դեռ եթե չեմ սխալվում, Վլադիմիր Մովսեսյանների նախարարը այդ տարի մոտ 100 միլիոն դոլարի օգնություն ստացանք այդ երաշտի հետ կապված, դրանից հետո եթե չեմ սխալվում 2008 թվականներ, հա, այդ տարիների նույնիսկ իրենց կարտոֆիլի ստանդարտ ստացանք, այսինքն այն երկրները, որոնք մեր այդ բարենդրյացական հարաբերությունների մեջ են, նրանք պատրաստ են այդ օգնությունը տալ, եթե երկրում իրոք այդ աղետը կա։ Ընդհանրապես միջազգային պրակտիկայում ընդունված է, որ 21-ից 25 օր, եթե տեղումներ չեն լինում, պետությունը կարող է հայտարարել երաշտ, դա կառավարությունն է։ Այս դեպքում ցավոք սրտի 4 նախարարությունները եկեք այսպես ասենք, եթե կարող են արտակարգ իրավիճակները հայտարարել երաշտ, եւ գյուղատնտեսության նախարարությունը կարող էր հայտարարել երաշտ, եւ ուրեմն ինչի՞ չէ, բնապահպանության նախարարությունը կարող է երաշտ հայտարարել, եւ ուրեմն երեք ասացեք, այ չորրորդն էլ գյուղատնտեսություն, արտակարգ բնապահպանություն եւ տարածքային կառավարման նախարարություն, ինչի՞ չէ։ Ցավոք սրտի, երբ որ մենք հուլիս ամսին ազանձգեցինք, որ արդեն բավականի ժամանակ է տեղումներ չկան, ընդհանրապես մինչև սեպտեմբեր ամիսը ոչ մի նախարարություն եւ նախարարը դրա մասին չէր խոսում։ Այդ է դեպքում, որ մենք անտառներում հրդեհներ ունեինք, իսկ այդ հրդեհների դիմաց կարող էինք մեղմացնել այդ հրդեհները, եթե ժամանակին հրահանգ լիներ գյուղացիներին թույլ տային այդ բացատային անտարամեջ խոթունձը կատարեին, մենք այսքան հրդեհներ չէինք ունենա։ Այսինքն այստեղ գիտեք անբանություն ասենք, անիմաստություն ասենք, թե ուղղակի անտարբերություն ասենք, հա, որ այդ մարդկանց սիրտը չի ցավում մեր երկրի վրա։ Սրա մասին է խոսքը։ Գիտեք ինչ կամ թիմ սարքեր, քաղաքական պաշտոններ գրավելը շատ հեշտ բան է։ Շատ հեշտ բան է, բայց պետք է աշխատացնես, չէ՞ դիտ որտեղ եկել ես։ Ցավոք սրտի մարդիկ շատերը տեղակ չեն, որ այդ իրեն սրբազան գործն է, որ եկել են առաջներ, այ ասում եմ, եթե մենք ժամանակին կարգին հունց կատարենք խոթուն եւ խոթը չչորանար, մենք այսքան հրդեհներ չենք ունենա։ Եվ ինչքան ուրեմն գումարներ ծախսեց, այդ շատ վնասներ ստացանք այդ հրդեհներից։ Սրա մասին է խոսքը, հոգատարության մասին է խոսքը։ Բայց ուզում եք բառը ասեմ, առանց վախենել, այդ մարդիկ իրենց տեղում չեն։ Այս 4 գերատեսչությունները, հա, որ նշեցի։ Ամենը դեպս այն մարմինների, որոնք այսօր պատասխան դիտային դրա համար։ Դե ինչի՞ հրդեհներ եղան։ Բայց այնպես չի, որ ամենաբավարարած երկրները։ Չէ, տեսեք, մի հարց է, չէ՞, կոնկրետ մի հարց է, հրդեհներ, երաշտ, եւ այստեղ ոչ մի միջոց,
կարող ենք միջոցներ ձեռք առնել, իհարկե կարող ենք, կարող ենք հրդեհները մեղմացնել, իհարկե կարող ենք, չարեցինք։ Հիմա այստեղից արդեն եկան հետևանքները, սակավ անասնակեր, որտեվ նույն նախարարությունը պետք է… Այսինքն գալիս են կամաց-կամաց թանկացումներին։ Բայց իհարկե, սակավ անասնակեր, անասնակերը չկոտակվեց, մեկ հակ, ուրեմն խոտը, ուրեմն 400 դրամից անցալ տարվա համար բարձրացելով 2000 դրամի, բնականաբար, եթե ուրեմն անասնակերը թանկ, ուրեմն կաթիկին ավելանում, մսիկ միսնա թանկանում, բնականաբար պետք է ազդել էս ընդհանուր շուկայի վրա։ Եվ գյուղատնտեսա նախարարությունը փոխանակ մարզպետարանների համատեղ դեռ հլ այդ նախալեռնային լեռնային գոտում դեռ կանաչ զանգվածներ ունենք, խոթարկները դեռ չեն չորացել։ Փոխանակ կազմակերպենք, ուրեմն կուտակենք խոտը, ոչինչ չէին անում։ Ընդհանրապես իրենց գործով զբաղված չէին։ Եթե մտածում, որ գինին վաճառելը գյուղատնտեսությունը սարսափելի սխալվում է։ Գինու արտադրությունը հասանելի արդյունաբերություն է, գյուղատնտեսություն չէ։ Ես ուզում եմ միատմի մասին խոսել, որ երբ որ մենք գնում ենք այնտեղ, խոսում ենք, որ տեսեք միանգամից մեծ շուկա ենք դուրս գալիս, տեսեք ինչ արդյունքներ ենք հիմա ունենալու եւ մեր հատկապես գյուղմթերքները ինչպիսի պահանջարկել լինելու, հիմա արդեն արդյունքները մենք որոշակի ունենք։ Խնդրեի մի փոքր ավելի հա բացեք այս թեման, ծորենի հետ կապված ունգարդիներին պարզ լինի, Նիդերլանդերից կամ Գերմանիայից, երբ որ Ռուսաստանը ձեռքաբերում, ասեմ, շատ մեծ քանակությամբ մոտ, խոսքի 50,000 տոննայի մասին կարտոֆիլի տանկանյութ է ձեռք բերում, և ներկրում է Ռուսաստան, ուրեմն տանկանյութի 1 տոննայի արժեքը տեղափոխման արժի 80 եվրո, մինչև ուրեմն Սանտպետերբուրգի նավահանգիստ։ Մեր ֆերմերները, երբ որ ձեռք են բերում, Նիդերլանդերից կամ Գերմանիայից, մինչև Հայաստան է տարածքը տեղափոխումը, նստում է 200-220 եվրո։ Նույն արժեքի ապրանքը տարբեր ուրեմն տրանսպորտային գներ, այսինքն այստեղ Ռուսաստանը ավելի բարվոք վիճակում է։ Ռուսաստանը դրա համար գնացել անարան, որ 10% տուրք համացրել, որը որ պետության հարկի տեսակներից մեկն, ասենք դա պետ տուրքը մուծում է սահմանին։ Մեր Հայաստանը, ուրեմն ծորինը, կարտոֆիլը մի քանի ուղություններ տուրքերից, հարկերից ազատված էր, որտեղ գյուղացին դա ներկրում է, ցանում է, դա վաճարկի խնդիր չի, ստա արտադրության միջոց է, որը պետք է բերք ստանա։ Եվ պետությունը այստեղ գյուղացուն ընդառաջել էր, այնտեղ մի քանի տարի սխալ արեցին, ծորինը վերցրեցին, արդյունքում ցանկատարությունները խիստ պակասեցին ծորենի, հետո մի քանի տարի առաջ այդ սխալ ուղվեց, ինչևիցե այսօր նույնիսկ կառավարությունը ձգտում է նրան, որ մենք հատիկային կերերի արտադրությամբ դառնանք ինքնաբավ, և այդ ծրագիրը մենք մշակել ենք մոտորերս կներկայացնենք կառավարություն, այսինքն ոչ թե ապահովենք մեզ, ասենք թե Հայաստանն այսօր անհրաժեշտ է մոտ 1,200,000 տոննա հատիկային, մի մասը ծորենը, դա 400,000 տոննան, մնացած անասնակեր, դա կնի եգիպտացորենը, գարին, եվանը, եվանը։ Կարող ենք մեր անասնակերով մի մասը ապահովել, իհարկե կարող ենք, այդ մշակել ենք, ներկայացրել ենք, այս տարվանից, երբ որ մենք մտանք Եվրոզես, հա, այն հարկային դաշտը, որը մեր համար 3 տարի տրված էր, կարծես թե առավելություն, հա, որ այդ հարկային դաշտը Ռուսաստանի չէր կրկնվում Հայաստանում, տեսեք հիմա մեզ վրա 1%, որը պետուրք ավելացավ սերմացուի վրա, հաջորդ տարի 2%, որ 10%-ին հավասարվենք։ Հիմա տեսեք, տրանսպորտային միջոցները առանց հետ էլ Ռուսաստանի մեղմեին, հիմա այս տոկոսն էլ ավելացավ, ինչ դուրս եկա, որ մենք ուրեմն կարտոֆիլի տնկանյութը չեն կարողանալ Եվրոպայից ներկրել, որտեղ թանկ հաճույքը դառա։ Պետք է գնանք ումից բերենք, Բելարուսի վարակված սերվերը, որը առանց հետ էր ներկրվում էր, բայց Փարքասը սննդի անվտանգության ուրեմն կենտրոնը միշտ մեղմում, մեր չէր թողնում, շատ դեպքեր ունեինք էլի, այստեղ ուրիշ հարցը, որ ստիպված պետք է լինես արդեն մտնես այդ ներքին շուկայից ձեռք բերես, որտեղ այնտեղ ավելի առանց հետ էլ էժան էր։ Հետո, երբ որ մենք անդրադառնում ենք Բելարուսի շուկային, անցյալ տարի այդ փորձը արեցինք,
որ գիտեք այս որ այս տեսակներն ունեն, խնդրեմ ունեք, հետո բարեսպարզել, որ ոչ մի տեսակը չունեն, սա կերծեր մեր են։ Այսինքն իրանք Եվրոպայից այժմ ձեռք են բերել, կա, այնտեղ մոտիկ են, մի 5-6 տարի է ծերմերը վերարտադրում են, հետո Հայաստանի վրա էլի տարամատակ փորձում են վաճառել։ Այսինքն այս մոտ հաշվարկ չկա, որ վաղը հնարավոր մենք արդեն չկարողանանք Եվրոպայի, այսինքն ոչ թե չկարողանանք թանկ լինել Եվրոպայից վերել։ Հիմա հարց եք տալիս, օրինակ ինչ է այսպես ստացվել։ Ես կտում եմ, որ դա իմ համոզված այդ որ փորձում են մեզ այդ շուկայից կախվածության մեջ գցել։ Այսօր Հայաստանը մի մասին է խոսում այս շուկա։ Այսօր Հայաստանը մեր ռեգիոնում, այս Անդրկովկասում եւ ընդհանրապես ռեգիոնում լավագույն կարտոֆիլագործ ուրեմն պետությունն է։ Լավագույն ֆերմերները մեզ մոտ են։ Մենք ինքնաբավ ենք։ Երևի շատ մարդկանց դուրը չի գալի դա, որ մենք կարող ենք պոտենցիալ ունենք արտահաման։ Միգուցե սա էլ կա։ Այսքան էս գնային էս տարբերակով մի 3-4 տարի հետո արդեն բավականի Ռուսաստանի դաշնություն կարտոֆիլ են արտահանել։ Այս տարին են փորձում անել, ճիշտ է, անցյալ տարվա բերքը չունենք երաշտի հետ կապած, մոտ 10%-ով պակաս է, բայց ամենն դեպս այդ արտահանման միտումը մենք հասել ենք այն մակարդակի, որ մշտական կարող են կարտոֆիլ արտահանել բարենային։ Դա վտանգ է Բելարուսի, որը կարտոֆիլ է արտադրել մշտական, իհարկե վտանգ է։ Այսինքն այստեղ եւ շուկայի պայքարը կա, որը որ պետք է մենք հասկանանք, թե ովքեր են մեր գործընկերները եւ այդ թմում ներքին մրցակցություն ունեն թե չէ։ Դուք ձեր խոսքում բազմիցս նշել եք այ կոնկրետ այդտեղ մենք ունենք այսպես նախարարի ֆունկցիա կատարող 3 մարդ ինչ են անում, այսինքն ինչ կարող էին անել։ Գիտեք, միչեւ ԵՏՄ մտնելը եւ այդ պաշտոնները գրավելը, որ մենք մշտական մեր ներկայացուցիչներն ունենք, մշտական այդ հարցը պետք է բարձրացվեր, որ այստեղ ուրիշ հարց մենք բարձրացնում ենք, այ ռուս ֆերմերը ունի բավականին տարբեր ուղղությունները, որ պետությունը օգտվում է, դա սուբսիդավորումը կոչվում։ Ինչի՞ չէ դիզ վարելիքի սուբսիդավորում, ինչի՞ չէ պարարտանյութի։ Բայց որ 2 հեկտար այգի տնկելու համար պետությունը միջև 7000 եվրո ներդրում է անում։ Ուրեմն դա կա Կրասնոդարի երկրամասով, ուրեմն այգիների, ուրեմն տարածքների շատացման մեծացման համար պետությունը ֆինանսավորում է։ Հիմա տեսեք, մեր ֆերմերը այսօր ուներ մի պարարտանյութ, հա, որը 1000 դրամով կոմպենսացում էր, որը որ իմաստը չկար, ասեմ։ Վրաստանի նման պետությունը միջև 280 դոլարի չափով 1 հեկտարի ֆսուբսիդավորում է։ Անկախ նրանից այդ հեկտարի վրա այգիների մասին է խոսքը, թե ընդհանրապես 1 հեկտար մշակողի հող։ Իդեպ էս վերջերս ես մի քանի ֆերմերներից լսեցի, որ Վրաստանից առաջարկել են իրենց, այդպիսի առաջարկներ շատ ավելի լավ առաջարկներ են արել, որ եկեք այստեղ գործունեություն ծավալեն։ Եվ գնում են։ Բավականին ֆերմերներ այսօր յուղերը լքում են, գնում են ոչ թե քաղաքներում, այնտեղ ինչ-որ շինարարության բազմը, չէ, գնում հող են մշակում։ Այս արդեն Ռուսաստանի հողերն են մշակում։ Նաև Վրաստանի։ Դե բնականաբար եւ Վրաստան։ Որոնք շահույթ կբերեն, մի կոպիտ օրինակ եկել բերեմ, որ բարձ հասկանաք։ Մեր Հայաստանի Հանրապետություն այսօր ի վիճակի է միջև 30000 տոննա տոմատի մածուկ արտադրել։ Եվ արտադրել ենք։ Դուք մեզ թվերի մասին եք խոսում։ Ստրատեգիական ուղղությունները պետք է մշակենք այս երկրի, թե մեր երկիրը ուրենք տանում գյուղատնտեսությամբ։ Եվ արտադրել ենք այդ 30000 տոննայի, մենք ուրեմն հզորություններն էլ ունենք, տարածքներն էլ ունենք, ինչ է հարկավոր անել, դա էլ գիտենք։ Եթե նախարարությունը չգիտեն ինչ հարկավոր անել, մենք գիտենք։ Եկեք այն ուղությունները մշակենք եւ սուբսիդավորենք այն ուղությունները։ Այսն է ձեզ խանգարում կամ այդ նույն ֆերմերների խանգարում, որ այսպիսի հաշվարկ կա, ասում եք, որ կարող են այսպես տոմատի մածուկի ստանալ, ասեք 75 միլիոն, հա, 75 միլիոն տարեկան ասենք կարող է եկամուտ ստանալ։ Չէ, 70-75 միլիոն դոլար Հայաստան տոմատի մածուկից կարելի է գումար բերել։ Ահա։ Որից 20-ից 25 միլիոնը դա իր ծախսերն են, մոտ 50 միլիոն շահույթով։ Տարեկան։ Տոմատի մածուկ։ Եվ ի՞նչն է խանգարում, որ ասենք դրա մեջ։ Դե, պարզ բան ասեմ, երբ որ մենք կա, բայց 1-2 այդպիսի արտադրություն ունի։ Չէ, մենք հստակ դիմել ենք կառավարություն, որ հարկավոր է սկսել պայքար մոր մազգին ցեցի դեմ։ Գրությունը գնաց ուրեմն նախարարությունը, այնտեղ ես գրեցյան պատասխան եկավ, որ քանի որ այդ գրությունը ես պետք է վերջը թանգարանին հանձնեմ որպես էքսպոնատ, էլի շատ հետաքրքիր գրությունը, որ քանի որ ուրեմն այդ պայքարի ժամանակաշրջանը մոտ արապես եմ ասում, իմ մասն եմ ասում, ինչ էր գրված,
կբնասվեն ընտանիքի ընտանիները ավիացիոն պայքարի մասին է խոսքը եւ ուրեմն միգուցե մարդիկ, հա՞։ Դե եթե մի կազմակերպությունում շատ կներեք իրենց բնակավարը, հոգեհարազատ բնակավարը չեն իմանա որ ինֆեկցիցիտ բառը կա, որ մարդուն եւ ընտանիքի ընտանիների մնաշի տալիս։ Այսինքն ամբողջ աշխարհը սրսկումներ անում է։ Դա գյուղնախարարությունից եկել է պատասխան։ Այո, այո, այդ գրությունը ես ինձ մոտ պահել եմ։ Վերջում եմ թանգարանին գտան։ Հուշանվեր։ Իդեպ շատ կոպիտ էի կարտա այդ այսօրվա գյուղնախարարի մասին։ Ամեն մի պաշտոն զբաղեցնող մարդ ունի վերադաս։ Ահա։ Եվ կարծում եմ հենց վերադասը պետք է նրա աշխատանքի գնահատականը տակի, ասենք, ասենք։ Ի ժողովուրդ իր գնահատականը տալիս։ Ժողովուրդ իր գնահատականը տալիս է, բայց տեսնենք թե եթե գյուղերը դատարկում են, եթե գյուղերը դատարկում են, եւ ուրեմն տեսեք հասարակ օրինակ բերենք, ու սոտ միշտ սոտ գյուղն եմ օրինակ բերում, զոդը, հա, նախքին։ Ահա։ Որը փախստականների գյուղ է միջալոց, եւ այդ մարդիկ շատ դժվար են տեղայնանում, էլի, որ արդեն 5 տարի է ծրագիր ենք անում այնտեղ։ Մարդիկ իրենց տները չեն լքում, լավ են ապրում, եւ սոտ գյուղը իր ֆինանսական բազայով խիստ տարբերում է կողքի գյուղերից, ավելի լավ է։ Ինչ ծրագիր է եկած։ Ինչ որ արել ենք։ Գյուղատնտեսական։ Իհարկե։ Այսինքն կարելի է դա մասսայականացնել եւ ինչն է խանգարում։ Իհարկե, պետք է կտենք այդ բալանին ամեն գյուղում կոնկրետ։ Եվ այսօր կարող եմ ասել ձեզ, որ այսօր 18 համայք համախմբեցին մոտ 10 օր առաջ, 15 օր առաջ եղավ ընտրություններ եւ հաղթեց մեր միավորման ֆերմերը։ Համ արդեն համայքի ընտրությունները։ Իսկ գործը տեսել են եւ արդյունքը։ Աշխատող մարդ, որը 100 հեկտար հող է մշակում, ընտրվեց գյուղապետ։ Չնայած որ տեղական իշխանությունները փորձում էին որը հովանավորել այլ ընկերոջ։ Փոսել էիք, որ Եվրոպայից հա միջև 2017 թվականը կար արտոնություններ կար, թվաց է կարծում երբ մյուս տարվանից արդեն դա Տես տարվանից, տեսեք 1% արդեն պետք է, հաջորդ տարի կնի 2%, 3%։ Մենք հիմա դիմել ենք կառավարությանը, ուրեմն փորձելով այս հարցերը վերականգնել, որտեղ այս վիճակում մենք գիտեք ոնց է, հասարակ օրինակ բերեմ, ռուս ֆերմերը կամ բելարուս ֆերմերը կամ թուրքմեն ֆերմերը ավելի լավ վիճակում է իր մեկտարկային վիճակը, քան սա հայ ֆերմերը։ Ինչո՞ւ, մի քիչ բաց եք դարձնում։ Բարարտանյութի արժեքը։ Այնտեղ կոպեկները մեզ մոտ լուրջ արժեք ունի։ Ջրի։ Այդ դուք խոսում եք այն շուկայի մասին, որտեղ մենք։ Այսինքն որը ազդում է ինքնարժեքի, ինքնարժեքի ձևավորման վրա գյուղ մտերքի։ Այն մեզ մոտ, եթե ծորենի 1 կիլոգրամը գյուղացու վրա 50-60 դրամ է ձևավորվում 1 կիլոգրամ ծորենը, դա արժի 20-30 դրամ։ Այսինքն մենք չենք կարող մրցունակալնել այս շուկայում։ Այսինքն մենք այս շուկայում տեղ չունենք։ Մարդիկ ինչ-որ տեղյակ չլնելով հիմա ամեն կուլտուրա վերցնենք լոլիկը Կրասնոդարի, ուրեմն այս տարածաշրջանի կամ Աստրախանի, որտեղ հոյակը լոլիկ աճում, ասեմ։ Բայց այս տարի գազի գները որոշակի չէ, ջերմատները բավականին մեծացել են, փակեցին Թուրքիայից, հա, այդ հոսքը լոլիկի։ Հիմա էլ բացեցին, հիմա էլ բացել են։ Այսինքն վտանգ է սպառնում։ Չէ, հիմա էլ բացել են, մեկ այդ շուկան, գիտեք, շուկան գրավում է 2-3, ուրեմն հաղթելու լծակներով էս։ Որակը, ինքնարժեքը, հա, եւ ուրեմն թե ինչ ձեմես, ուրեմն այդ ռեկլամային վիճակը ոնց է սպառնում, որը համապատասխանում է կամ չի համապատասխանում։ Թուրքական լոլիկի ինքնարժեքը մեր Հայաստանի լոլիկի ծածր է։ Մեկ ապրանքային տեսքը վատը չէ։ Մենում է ուրեմն իր ասակ թե այդ որակական հատկանիշները, հանդեպս Ռուսաստանը գիտեք, շատ հետաքրքիր պետություն է։ Մեկը լավ է վաղը։ Հա, այսօր լավն է, ասում անտիլորիկա վաղը, նույնը մեզ է տաբարվում, ասեմ։ Նույնը մեզ է տաբարվում, կուզենա կընթունի, կուզենա չի ունենա։ Այդ դա էլ է վտանգված, այն որ մենք արդեն 2 տարի արդյունքում։ Իհարկե, ասեն եթե Հայաստանը ինչ-որ մի ուղություն զարգացնի, վաղը ուրեմն այդ ուղությունը Ռուսաստանը կաղաչուկան փակի ավտոմատ։ Դուք ընդհանրապես այս շուկային եք, գիտում եք շուկային եք դեմ, թե մտածում եք որ մենք սխալ սարտովենք մտել, ինչի՞։ Ես առաջինն եմ ուզում որ Ռուսաստանյան շուկայից մենք աշխատենք։ Հա, բայց եսեք արդեն ի սկզբանե ասում եք մենք մրցունակ չենք, ծորեն ասում եք մրցունակ չենք։ Չէ, ծորենը մի կողմ առումով տեսեք, ասում եք արդեն ինքնա։ Խոսքը գնում է գնագոյացման մասին։ Այո։ Եթե որակական հատկանիշները մեր կարտոֆիլը ուրեմն հաղթելու այս ռեգիոնում ամենալավ որակով։ Բայց ասենք հիմա ստիպված ենք լինելու Բելարուսի այդպիսի սերմերը վերել, չէ՞։ Գնագոյացումը։ Տեսեք Վրաստանը թափանցում թուրքական կարտոֆիլ, որի արժեքը 50 դրամ է։ Դե գնա մրցի։ Հա,
չնայած այնտեղ ապրանքային տեսք չունի, որակական հատկանիշների շա, համային հատկանիշների շա ցածր, բայց չես կարողանում մրցես։ Այսինքն մեզ ուրեմն այն վիճակն է այսօր Հայաստանը, որ մենք արտադրել կարող ամենալավն ենք արտադրում, համոզված եմ, ամեն էկոլոգիապես մաքուրն ենք արտադրում, բայց չեն կարողանում մրցել, որտեղ գնագոյացումը մեզ մոտ բարձր է։ Հիմա դրա պատճառները եւ խնդիրների մասին։ Պատճառները, որ պետությունը հովանավորում է իր ֆերմերին, մեզ մոտ չի հովանավորում, վերջ։ Պաճառը դա է։ Չի հովանավորում, որտեվ այդ միջոցները չունի, չի հովանավորում, որտեվ դրա անհրաժեշտությունը չի տեսնում, չի հովանավորում, որտեվ դրա գիտակցումը չունի։ Եթե տոմատի մածուկից 50 միլիոն դոլար կարելի է։ Դուք ասացիք տոմատի մածուկից դեռ էլ պիսի խնդիր։ 50 միլիոն դոլար են գրել, այդ գումարը հետ չենք բերում։ Հասկանալա չէ՞։ Չէ, ուղղակի իրենք սիրում են հովանավորել գինի գործարանները, կոնկրետ մարդկանց։ Գյուղացու անվան տակ, ասեմ։ 15 տարի ուրեմն հակակարգտային ծառայություն էինք ֆինանսավորում, որ չենք իմանում ինչի համար է գրանցվում։ Հիմա նորից ֆինանսավորեցին։ Այս հակակարգտայինը որակապես գիտեմ։ Հիմա իմանալու եմ ոնց են գրանցվում։ Դե համենայն դեպս այս հրթիռային համակարգը գիտեմ, որ կարծում եմ օրոքոտ կտա։ 15 տարի մենք պայքարում ենք, որ այն հին համակարգը արգենտինյան բանի պետք չէ։ Չէ, մարդիկ համառորեն ֆինանսավորում էին։ Որ այդ գումարը կարային գյուղացում տայինք, ոտքի անենք, վարկերի տակ չմցնեն գյուղացուն։ Բանկային համակարգը, ասել եմ, ասեմ, այո, պետքա վարկերը լինեն մաչելի, բայց ես չեմ հասկանում, երբ որ մենք որպես հարկատու մեր գումարները տանում տալիս են բանկերին, հա, ասում են, գիտես, արդ չաղացի, բայց գյուղացում մի քիչ ցածր վարտուր։ Այս երկրում կարգ ու կանոն դիմտի, թե չէ։ Ինչ նշանակում, թե բանկը բարձի ցածր տոկոսով է հիմա վարկը բանը վերցնում, միջոցները ցածրել վարկա տալիս։ Կամ համաշխարհային բանկի ասել եմ, կասեմ, անընդհատ դրա մասին չեն արձագանքում։ Ուր են 50 միլիոն դոլարը, որ համաշխարհային բանկը տվել է մեզ 0.75%-ով։ Ուր է։ Չգիտեմ։ Հանդիպել եք, շատ հաճախ հանդիպում եք, այդ հարցը չեք բարձրացնում, ուր է։ Դե չկա պատասխանը դա։ Տարբեր բանկեր տենդերներով շահել են, այդ գումարները միջև 36%-ով գյուղացով սանկացրել են։ Մենք 98 թվականից առաջի տրանշը ստացանք, տեսեք, 10-20 տարի առաջ, հա, համաշխարհային բանկի, որի տոկոսը 0.5 էր։ Համաշխարհային բանկը մեզ 0.5%-ով վարկեր տվել։ Պետությունը անմիջապես լիբոր կերառեց 7%։ Այսինքն ինքը գյուղորդը սկսեց տալանել։ Մեկտաբանելով դե պետությունն է վերցրել վարկը, պատասխանը 7%-ով, ասենք թե 10 տարի հետո, նա 15 տարի հետո այդ վարկը փակում են, տվել են 35 տարի հետո։ Համաշխարհային բանկը մեզ 35 տարով է տվել։ Այդ բանկը հիմա էլ ուրեմն այդ միշտ պետական բարձ փակել են, չեն փակել, թե չգիտեն։ Մենք հինը փակել է այդ վարկը։ Բայց որ գյուղացին այդ վարկը տվել է, տվել է։ Արդեն շահույթով աշխատում է։ Նաև գյուղացուն էին մեղադրում, որ նախ բարձր տոկոսները դա մի կողմից, որ բանկերին բարձր տոկոսներ էին տալիս, բայց որ այդ վարկեր տալուց գյուղացիներ առաջին տարիներին ոչ ճիշտ ուղությամբ հա օգտագործեցին այդ վարկերը։ Գիտեք ինչ, ուրեմն հիվանդ գլխից առողջ գլխին հա փիչի հա մեղադրել։ Հա։ Ուրեմն մեզ մոտ ամեն ինչը գյուղացին է մեղավոր։ Կարկուտը խփում է գյուղացին է մեղավոր, հա։ Գյուղնախարարությունը սերմացում բերում է, ցանում է, չի ծնում գյուղացին է մեղավոր, 205 ընտանիք դատի են տալիս, բատական թվեր չեմ ասում, հա։ Իսկ վարկը չվճարելու համար։ Չէ, բերեցին ծորենը, բաժանեցին, 11 թվականի ներկրած ծորեններ, որից կեսը ծնողական է։ Այս տարի։ Չէ, 11 թվականի ներկրած ծորենը, սերմացույի անվան տակ բերեցին, թե ով էր այդ տեսականին որոշել, տենցը չհասկացանք, ինչ որ միջինովնիկ որ այսօր երևի փախել է Հայաստանից։ Ուրեմն երբ որ ազգային ժողովի հետ քննարկումները մենք մեր ինձ ուրեմն առաջարկով սկսեցին քննարկումներ անցկացնել այդ ներկրումների հետ կապված վերջապես օղամեղավոր ազգային ժողովի նախագահ պարոն Աբրամյանն է հարցրել դա վերմիրան այդ ոնց է եղել, կեսը ծնել է, կեսը չի ծնել։ Խառնել են իրար։ Չէ, չեն խառնել, ուղղակի 5-10 վագոններ, 5-ը սերմացու, 5-ը ուրեմն սերմացու չէր։ Խառնել են ժողովրդի տավաժանում էին։ Եվ դրա համար ոչ էլի ուրեմն գյուղացուն դատի տվեցին, փոխանակ ներկրողին դատի տվեցին։ Գյուղացունը չի դատի տվեցին։ Ու գումարները վերականգնել ոնց։ Ցույց տվեք մի չինովնիկ, որ միջի հիմա դատվել է։
գիտեք դրանք արդեն ոնց որ անձեռնամախենի մարդիկ են։ Դատում են գործարարները, դատում են մարդիկ, որ այս երկիրը ուզում են քարի վրա դնել։ Բայց ցույց տվեք մի նախարար, մի փոխնախարար, որ միշտ է դատվել։ Գինի ասեցի, գինե գործուն, սա պայմանավորված է նրանով, որ գյուղնախարարը ինքը գին ու այդպեսի ոլորտում է աշխատել եւ հիմա եկել է ու դրան է զարտանալիս։ Ինքը կարծեմ Պոլիտեխնիկ ինստիտուտն ավարտել, Պոլիտեխնիկական եւ գինեգործությանը դեռ կապ չունի։ Կապ չունեցի, աշխատել է այդպես գինեգործ։ Դե, գիտեք ինչ կա, մեզ մոտ գալիս են, ասում են միացյալ նահանգներում, էս ինչ համալսարանն ավարտել, հետո իմանում եք, որ այդ համալսարանի կողքով անցել ավարտել։ Լավ, եկեք մսի շուկայի մասին խոսենք, ինչ է դիրում, հա, եւ այս թանկացումները պայմանավորված էր միայն Սարբոն ավարտել, հետո իմանում եք Սարբոնի պատիտակ մի երկու կանգնել հա։ Հիմա պրակտիկայի։ Ձեր հեգնանքը պարզ է։ Հա։ Մսի շուկայի մասին։ Չի, ես գիտեմ մարդկա, որ Սանտ Պետերբուրգ է, ասում են ավարտել, բայց ռուսերեն խոսալ չգիտի։ Զաչեք զարմանում, իրոք չգիտի։ Բայց Սանտ Պետերբուրգի ասի կոնկրետ բուհն ավարտել։ Դե ձեր հրաշալի սովետական միություն էր, որ գնում էր մի քանի արտաք կոնյակներով, դիպլոմ էին գնում գալիս։ Չէ, դա բարդ բաներ եք ասում, հիմա այդ բանը անցումներից է դառնում, այդ դիպլոմը։ Այդ բարդ բաներ, կոնյակ, բոնյակ, լուրջ բաներ եք ասում։ Լավ, գանք մսի շուկային, ինչ է սպասում ես։ Մսի շուկային գարդանելի կունենանք թանգացում, որտեղ անասնակերի բազա չունենք, այսինքն չկարողացանք կուտակել նրանով, բնականաբար կատաբաթերքի թանգացում, բնականաբար բարեկամ հանրապետությունները իրենց կատաբաթերքը կլցնեն մեր շուկան։ Այսինքն ռուսական, հա՞։ Ինչի՞ վերելիչի բելարուսական։ Բելարուսական։ Այստեղ կարող ենք ուրեմն պաշտպանել մեր արտադրողին։ Ես կարծում եմ, որ ոչ թե կարող ենք, անպայման պետք է պաշտպանենք։Բայց եթե պետք է մեր արտադրողից պահանջենք, որ եթե փորձի մեր ազգաբնակցությանը խաբել, իտեղ է ցույց կտանք։ Հենց գիտեք, այստեղ շատ ցավալի է, երբ որ մեր արտադրողները Կուրսկ են ծեծում, որ մենք ներքին, ուրեմն մեր հայկական արտադրողներին, ուրեմն վիճակը, ես ինքը շատ շատ մեծ հայրեն ասել եմ եւ այո, խթանելու եմ հայրենական արտադրողներին, բայց եւ չեմ թողնելու սրիկայություն անեն, ստերային տնտեսությունով աշխատեն, հա, որ ասեք թե գյուղացում ոչ թե տոննայով խաղող ընդունեն, այլ շաքարայլությամբ, լոլիկը գործարանը գնի ոչ թե տոննայով, այլ եւ չորյոթերի քանակով, որ կիմանակ իշխան տոմատի մածուկ կարա ստանա, նույնը կաթը յուղայնությամբ, որ գյուղացուց գնում են կոպեկտերով այդ կաթը, ուրեմն երբ որ ճիշտ ես դնում մեքենան, այստեղ ինքը գնորդը պետք է լավ հասկանում է, կամ ես գումարը ժողովրդի արտադրողի տա, կաթ արտադրողին, կամ պետության հարկերը տա ժամանակին, այ կդնենք այս մեխանիզմները, որ թող ինքը ընտրի, հա, կարա գյուղացուն ցածր վճարի, թե չէ ամեն անգամ մենք քտում ենք այդ կապը, որ պայմանավորված գներեն, բայց ասեք թե կոնկրետ մարդիկ, որ դրանով պետք է զբաղվեն, չեն զբաղվում, կամ չեն թողնում այդ մարդիկ զբաղվեն։ Պայմանավորված գնել, բայց ունենք Չէ, մի քանի տնտեսական մրցակցության հանձնաժողով ունենք, չէ՞, որ մենք հանձնաժողովն էլ, գիտեք, միգուցե կամ չի ուզում զբաղվի, կամ չեն թողնում զբաղվի։ Այդ ինչի մենք ահազանգեցինք, երբ որ ձուն մի օր էր թանկացել, անմիջապես մյուս օր ուրեմն գներ է տեղավ տեղը։ Հիմա էլի բարձրացավ։ Այսինքն ահազանգեցիք, ինչ արեցիք։ Որ մի օրում գներ եկան տեղը հետի չան։ Եվ վերջապես ծիծաղալու ինչա, դե ասում է ինչ եղել, որ 5 դրամով թանկացել է։ Այսինքն ինչ այդ։ Բայց 5 դրամը 10%-ն է ձվի արժեքը, հետո ոնց կարող 5 դրամով թանկանալ։ Երբ որ շատ կներ եք 800 դրամով միսը թանկացել է, նախարարներից մեկ ասում է 5%-ով է թանկացել, տղա ջան 25%-ով է թանկացել, ոչ թե 5%։ Նույնիսկ այդ տոկոսային հարաբերությունները չգիտեմ։ Հիմքեր կային թանկանալու համար, դուք նշեք, կային։ Կային, բայց կարող էր ավելի մեղմացվել, հա, կարելի էր դրա դեմ։ Զմռան ժամանակաշրջանում բնականաբար էներգա տարդերի ծախսը շատանում է։ Եվ այստեղ բնականաբար դա պետք է ազդեր հավքիթի վրա։ Հա։ Բայց ոչ թե 10%-ով, այլ ասենք թե 2%-ով, 3%-ով։ Այսինքն, գիտեք ինչ կա։ Սովորաբար այդ երբ որ թանկանում է, այդ ասում են 25 տարվա պետություն ենք։ Այսօր հարկային տեսուչը նույնիսկ նորմատիվ չունի, որ մտա այդ ֆաբրիկաները ստուգի։ Իսկ ինչի՞ մշակված չէ այդ նորմատիվը։ Իսկ ու ի՞նչ ձեռք չի տալիս, որ այդ նորմատիվները։ Ու ձեռք չի տալիս։
Եվ այն սերեն կողմին դու սերեն դու տեսան աշխատող երկու կողմին է գյուղացուն ձեռա տալիս ասա գյուղացուն ձեռքա տալիս այն վերամշակողը որ շատ կդերը 30% շաքարերիցով խաղաղանթնում է գրում 10% եւ 40-50% ծերում աշխատում 40-35-40 եղավ ցույց տալի շատ խաղաղ ձեռքեր է բայց իրականում 30-40% պակասած ձեռքեր քանակի Այսինքն այնտեղ փոխշահավետ հարաբերությամբ աշխատում են, այնտեղ էլի դուժում է, այսինքն գյուղացին։ Դե իհարկե, գյուղացուց տոնայով են ձեռք բերում։ Փոշակարելությամբ ձեռք չեն բերում։ Սրա դիմացը կարելի էր արդեն, իհարկե կարելի էր։ Շատ-շատ պրիմիտիվ ձևերը կան, մասնագետ մարդուն չեք կարող խապել։ Դրա համար վերում են մի մարդու։ Ով գիտի, ես իմ քանի ամիս շարունակ է, տասնամյակը վերեցին այդ ապականված այս երկրում քանի ամիս շարունակ նոր-նոր բացահայտվեց, որ այդպիսի Բրազիլիայից այդպիսի տրշնամիս է եղել շուկայում ամիսներ շարունակ։ Կարող էին հենց բերելու ծամանի վրա դեմը փակել, կարող էին։ Այսինքն օրենքը շատ հետաքրքիր է, երբ որ մենք ասում ենք, գիտեք ինչ կա, պարոնգեր կառավարություն հայտարել է, ասեք թե 130 000 տոննա խաղեք, մտերը չնայած Հայաստանում այդքան խաղող չկա։ Հա՞։ Բա ոնց է։ Ինչ շաքարենությամբ Գրածը, ասում է, չեքը բերեմ նայ, չեքը նայում է գրածը 18-ից 24։ Ուրեմն 1% շաքարը 0.62% սպիրտա, կոնյակի սպիրտա։ Դե պատկերացեք 1%-ը, եթե 0.62, ինչքան ստվերում են աշխատում։ Որ օֆիցիալ գրված է։ Իսկ եթե չի գրված, եթե 10-12% է շաքարը խաբել, բացի աշխատավարձ տանելուց ոչի բանը հետ իրենք չեն զբաղվում։ Մեկը սրա բարեկամն ու նրա ազգականը ճաշտու դերը գրավել նստել են։ Ինչ-որ շատ բարձր աշխատավարձով հազարավոր դոլարներ են ստանում։ Շատ հեշտ է դիտան իմանալ, թե որ փոխտախարարն այդ ծորերը բերել։ Հա։ Շատ հեշտ է։ Այդ արդեն քչական դարա։ Բերելա եւ խառնելա։ Այդ արդեն հե բանը քչական բաժի պետքա բացեք։ Չի խառնել է։ 5 վագոնը լալսը սերբը եղել, 5 վարենը վագոնը բարենային ծորեն եղել։ Այդա բարձր են դեր։ Նա երկու անգամ էժան նրանից ասեմ գներն են։ Տտեսել էլ։ Այս տաշնամիսն էլ այդպես էժան եղել էլի։ Իհարկե, իհարկե կարող է ժամկետ անցել եղել։ Ոչ թե կարող է, հաստատ է միշտ եղել։ Եվրոպական 6-7 շուկայից հետ են ուղարկել այդ ապրանքը, բնականաբար դա ինքնարժեքից շատ ցածր եղել, մեր ուղի ճարպկորեն վերել են մեր։ Նույնը կաթի փոշին, անցյալ տարի բերեցին, լսրեցին, մեր գյուղացու կաթի 1 լիտրը սարքեցին 90 դրամ վարտենիսում։ Կաթի փոշին Ուկրաինայից բերել են։ Բոլորս գիտենք Ուկրաինայում ինչ կաթի փոշի է։ Ինչ կաթի փոշի է։ Դե Չեռնոբիլի հետևանքներով բոլորը։ Ահա, միջև հիմա։ Բայց։ Միջև հիմա կան այդ հետևանքները։ Նույնը Բելարուսում կա։ Բայց Բելարուսական քարակա մեր Բելարուսական խարութով վաճառում։ Հայաստանը ուղղակի մեր մեզ քաղաքականությունը շատ ճիշտ էր, որ մենք կնքեցինք եւ Եվրոհամայքի հետ պայմանագիր, այսինքն ունենք այլ ընտրանք։ Եվ վաղ թե ուշ կկողմնորոշվենք, որ կողմը ավելի ճիշտ է մեզ համար։ Այսը ճիշտ է, որ Հայաստանը ունի երկու պայմանագիր։ Բայց ինչ ունենք տալու։ Իմ ասում եք, այս շուկային անգամ ցունակ չենք։ Հայտարարել, որ Հայաստանը չի կարող Եվրոզեսի անդամ լինել, որտեղ ընդհանուր սահման չունենք։ Կարծեմ գերագետ հայտարարություն էր։ Եթե մի երկրից սահման չունես, ո՞նց կարող ես այդ Դե մտնելը հիմա դուք ասացիք ավելի գրագետ քայլ է։ Չէ, հիմա էլ դիք մենք մտնելենք, այսինքն ավելի գրագետ քայլ է։ Դու ինձ Տիգրան Սարգսյանը այսօր Եվրոսեսի վարչապետն է, չէ՞։ Հա, այսինքն ավելի գրագետ։ Դա ո՞նց հասկանանք, դա մի մարդ որ դև էր, այսօր դրա վարչապետն է։ Ես էլ ասում չէ շատ ճիշտ են գարել, որ նայել ենք ստորագրել, 1-2 տարի սպառս կլինի։ Որ դա Հայաստանի համար կարևոր ուղղություն։ Հիմա արդեն պիտի պարզ լինի։ Կարծում եմ, որ կարևոր քանի բան առանձնացրեցիք, ասացիք ինքնարժեքից բարձր է, չեն կարողանա։ Եթե որ Ռուսաստանի Դաշնությունը կհասկանա, որ Հայաստանը իր համար շատ կարևոր գործընկեր է, եւ քաղցր աչքով կնայի Հայաստանին, եւ ուրեմն լավ գնով գազ կտա, կհասկանա, որ ինքը սուբսիդավորում տալիս է իր գյուղացուն, հայերը չեն ստանում, ուրեմն կոմպենսացնելա պետք։ Այսինքն կբերենք հավասար պայմանների, հա։ Ինչի համար պիտի ինքը այդ հասկանա։ Որպես ինչ։ Որպես ստրատեգիական գործընկեր։ Բայց մեզ միջև հիմա ուրիշ բան էի ասում, ասում եք իրեն կտեսնեն, մեր Բելարուսը տեսնում է, Ռուսը տեսնում է, մրցակցություն կա, չէ՞ այդ ամենի չի։ Չէ, չկա։ Այստեղ հենց կա ցավը դա, որ չկա։ Իրանք շատ լավ գիտեն դոմինատ վիճակում են, շատ լավ գիտեն։ Ես չեմ փորձում իրենց գործընկերը չօգնել։ Այն երբ որ կհասկանան, որ այդ գործընկերը
Այսինքն մեր հույսը, որ իրանք պիտի հասկանան, չէ, մեր հույսը դրամարանը երկրորդ պայմանագիրը։ Իրանք պետք է հասկանան, որ մենք ալտերնատիվ ունենք։ Բայց դուք չունեք այն ապրանքը, այն արտադրությունը, որ այդ երկրորդ պայմանագրի համար պիտանի կլինի կամ պետք է։ Ո՞վ ասում։ Ունեք այդպես։ Այդ որ միջև հիմա Եվրոպա։ Միջև հիմա մենակ ասում եք սա է։ Չէ, ո՞վ էր ասում, որ մենք Եվրոպա ապրանք ենք արտահանում, այդ առանց Ռուսաստան չեր ստացում։ Օրինակ ի՞նչ։ Սիրանից սկսած։ Քանակը քիչ էր, բայց կար։ Այսօր արաբական երկրներ միս են արտահանում։ Խնդիր չունեք դրա։ Արաբական երկրներ շատ շուտով կարտոֆիլ են ուղարկելու 1000 տոննա, ասեմ Իրաք, դեղեն ասեմ։ Դե շուկան հոբոնը, Չինաստանը էլ է հարկավոր աշխատել։ Շատ շատ լավ գործընկերներ են։ Եթե այս ձևի հարցը դրված, ուրեմն մենք էլ մեր գլխի ճարը պետքա տեսնենք, չէ՞ այս աշխարհում։ Իսկ եթե միակողմանի այդ ընկերությունը, դա էլ արդեն ակնկալում եք, որ քաղաքական չգիտեմ ինչ փոփոխություն տի լի, մարդիկ տի գնան։ Այդ մարդիկ շարունակում են մնալ, աշխատելու են։ Ինչ է մեզ սպասում գյուղատնտեսության մեջ։ Քաղաքական փոփոխություն։ Դե ասա փոփոխություն անպայման լինելու է։ Կադրայինը դա քաղաքական չի, շատ։ Բայց իհարկե քաղաքական է նաև։ Շատ կները, երբ որ վարում են։ Նաև քաղաքական է։ Երբ որ տաքսի։ Նախարարը քաղաքական է, այնպես չի, որ քաղաքական։ Նախարարի նշանակումը քաղաքական չի։ Վերջին նշանակում։ Կառավարության ղեկավարը։ Վերջին նշանակում դերի քաղաքական։ Իհարկե քաղաքական է, դաշնակցությունը մաս չունի այնտեղ։ Այդ դաշնակցությունը դրեք մի կողմ։ Միշտ էլ հանրապետական է, քաղաքական չի, հաղթել են եկել են իշխանության։ Հանրապետական միշտ ապեք։ Է, ուրեմն քաղաքական է, չէ՞ որ դարձան հանրապետական։ Դե դա էլ արդեն Դե լավ, հիմա թողնենք դա իրենց, հիմա փաստը արձանագրում ենք, որ իրենք են եւ այդ դուք միայն ակնկալում եք, որ իրենք պիտի փոխվեն։ Այս տեսքով 2018 թվականը որոշ անգամ հարցնում եմ, ինչ է սպասում գյուղ ոլորտում եւ կասեցիք լրացուցիչ թանկացումներ սպասում են։ Այն ինչ որ մենք ունենք թանկան։ Անպայման սպասում են, հատկապես մսի հետ կապված, կատամը դերքի հետ կապված։ Բանջարեղենի համար դեռ վաղ ասել է, պատրի բանջարեղենի համար, եթե ունենցանք լավ նոր փափուկ ձմեր, հա, ասենց ծրտարություններ երկարատև չեղան, կարծում եմ պատրի համար բարի հաջող տարի է։ Ինքը կլիման դեռ է դայա ցույց տալիս, նույնը խաղաղորցան համար, հա, հիմնականում խաղուն ու պտուղը դրանք մի սանդղակի վրա են, հա, բնակլիմական։ Եվ բնականաբար այդ մարտյան ապրիլյան ցրտարությունը, եթե խուսափեցինք, ուրեմն պտղաբուծությունը խաղաղորցանը լավ կլինի։ Բանջարեղենը մենք ունենք մի խնդիր, մոր մազգու ցեցը, որ պետքա պայքարենք, ընդամենը 7 սրսկումա պետք դրա համար, եւ ինչ պետքա սրսկվի, դա էլ գիտենք։ Հրատապեմ համարում այսօր ինձ առաջի գործը դա գյուղ մթել արտադրողի մասին օրենքի ընդունումը, որը մարդոն կպաշտպանի իր արտադրությունը, կազմակերպումը կպաշտպանի, որ չունենք։ Ահա։ Ստեղից գալիս է ուրեմն ամեն գյուղացու դժբախտությունը, որ նա պաշտպանվի օրենքով։ Դրանից հետո անմիջապես մասնագիտական են միջոցառումները, գյուղացի միայնակի վիճակի չի անել։ Շուրկայի ազատականացումը այդ սպասարկումների հետ կապված դա կլինի, ուրեմն պարարտանյութ թունակի մի կատ, բայց թույլ տալով շուկան թափանցել անվորակ ապրանք, որը գյուղատնտեսությունում կարելի է օգտագործել, անմիջապես դրան զուգահեռ ուրեմն տեխնիկայի վերազինումը, որ այսօր կոնկրետ պետություն պատրաստ է մոտ Հայաստանում մոտ 50-60 միլիոն դոլարի տեխնիկա տրամադրել, ոչ թե լիզինգով, այն ինչ որ բարձր գներով, կասեմ էլի ժամանակը կգա, կասեմ։ Տեսեք, այսօր մենք մեր միավորման համար արդեն 5000 տոննայի պարարտանյութ տապահովել ենք։ Արդյոք կառավարությունը հիմա պետք է զբաղվել դրանով անպայման։ Երբ որ ապրել են զբաղվեցինք, ուշ կլինի։ Այսինքն մենք ժամանակը գիտենք զբաղվում ենք։ Պարարտանյութը ցախողեցինք, ուշացրեցինք, ոնց որ էս տարի եղավ։ Բնականաբար հաջողություն չենք ունենա։ Եվ եթե երկու խոսքով գնահատեք, այսինքն դա մի օրվա գործի, դա ամենօրի աշխատանք է, հետևողական։ Մի օր անաստատեշի, որ այսօր անաստապողությունը զբաղեմ, վաղը բուսաբուծությունը զբաղեմ, երրորդ օրը պատղաբուծություն, չէ, այդպես չի։ Չորրորդ օրը շուկայի մասին մտածեմ, այդ նույն օրը 4-ի մասին պետք է մտածես։ Մեկը մեկի հետ կապած բաներ են, որը որ շղթա է։ Ոնց կարա բնակավարը 25%, 30% անկում դա։ Եվ վերջապես հետո չեն կարողանում քտեն, ինչ ասեն։ Ասում են, դե այ երեշտ է եղել։ Երեշտ դուք պետք օգոստոսին ասեիք, ոչ թե նոյեմբերին։ Ինչ որ բան են մանկալ, հետո ինչու է, որ երեշտ է եղել, դե ծիծաղալ է եղել։ Գիտեք ինչ կա, ամեն ինչ կարելի է արդարացնել, ամեն ինչ, բացի մի բանից, հայրենիքի դավաճանությունից, ուրեմն թողում լքում հանրապետությունը։
Ոնց անենք, որ այդ մարդիկ հետ գան։ Ահա հենց մի փոքր յուղերը շնչեցին, բոլորը հետ են գալը։ Ոչ մեկը չի ուզում ուրիշի համար բադրակ աշխատի, ճիշտ ասկացեք։ Բարարտանյութը ներկրել մայիս ամսին, ոնց կարելի է։ Ոնց կարելի է բերել մի կուլտուրա, որը Հայաստանում ամենակիչ ճահույթաբերն է եւ ուրեմն պայեսները փչացնել դա այսօր։ Պետությանը տալով 130 միլիոն դրամի վնաս։ Ինչը։ Դե ասում եմ, հոպատակա չեմ ասում։ Միչև վերջ չեք ասում ուղղակի, պարոն Բերբերյան։ Ամեն ինչ լասում եք, բայց միչև վերջ չեք ասում։ Հա, հա։ Դրավարը հայեմ, չէ, պետք է։ Հա։ Դա դրամալ էլ էս վիճակում ենք, որ չենք ասում միչև։ Բոլորս էլ հասկանում ենք, ինչ ենք ասում, չէ։ Մենք այսօր չի լինում, մի մարդ եթե գոնե գիտես վնաս ես տվել, գոնե թող գնա էլի։ Շատ լավ։ Շնորհակալություն։ Ցավոք սրտին մեր ճինովնիկներին պետք է փայտուցեցես, նոր գնա։ Հույս ունեք 18-ի ստացվելու է։ Ռոբերտ Քոչարյանի վաղ չեմ արդ, դա ճիշտ եղել, թե չէ, նախարարներից մեկը, ուրեմն արդեն մի շաբաթ էր ազատված, էր կաբինետը չէր ազատում։ Ասում էր Քոչարյանը պետք է տեսնել, որ կաբինետը ազատ է։ Բայց դուք մի ուրիշ բան էլ ասեցիք ձեր առանձնազրույցի ժամանակ, ասեցիք, թե նա խայտառակություն էր գյուղնախարարության գլխին, պարզվեց, որ իրանից ավելի եսի մինչեր եկա, բառը չասեմ։ Շնորհակալություն, պարոն Բերբերյան։ Ասում են, չէ, կգա նորը, նոր կհիշեք, էլի։ Ես կարծում եմ, մեր մոտ գարունը շատ լավ ժամանակը շրջանալ է մետա։ Փոփոխությունների։ Շնորհակալություն, պարոն Բերբերյան։ Ես էլ եմ շնորհակալ։